Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շարունակում ենք համատեղ նիստերը 2022 թվականի պետական բյուջեի քննարկման, այսօր նոյեմբերի 2-ին սկսում ենք ազգային ժողովի տնտեսական հարցերի եւ ֆինանսավարական եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստը եւ որպես առաջին զեկուցող ես ուզում եմ հրավիրել պարոն Խաչատրյանին, որպեսզի նա ներկայացնի ֆինանսական ցուցանիշները, մասնավորապես եկամուտները եւ ծախսերը, արդյունաբերություն, էներգետիկա եւ բնական պաշարներ, տրանսպորտ եւ կապ, տեղեկատվական տեխնոլոգիաներ, հանրային ծառայությունների կարգավորում, տնտեսական մրցակցության պաշտպանություն, անշարժ գույքի կադաստրի ոլորտ, քաղաքաշինություն եւ ջրային տնտեսություն, այս հերթականությամբ, այնուհետեւ պարոն Խաչատրյանի զեկուցումից հետո քնդրեմ միայն ֆինանսական հատվածով հարցադրումներ հնչեն, որից հետո արդեն բուն ծրագրերի հետ կապված ոլորտային պատասխանատուները վստահաբար ավելի խորությամբ կպատասխանեն մեր բոլոր հարցերին։ Պարոն Խաչատրյան, խնդրեմ համեցեք այս ոլորտների եկամուտների եւ ծախսերի վերաբերյալ մեկ ամբողջական զեկուցումով միանգամից հանդես գանք։ Ես ձեզ հա իհարկե Խաչատրյան, ես կարծում եմ դուք կարող եք այլ հերթականությամբ էլ ներկայացնել եւ մենք արդեն ըստ էության արդյունքային ցուցանիշների, վերջին արդյունքների եւ ծրագրերի վերաբերյալ կոնկրետ ավելի առարկայական կխոսենք գերատեսչությունների ղեկավարների հետ։ Շնորհակալ եմ շատ, հարգարժան նախագահներ, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ, գործընկերներ, այսօր տնտեսական հատվածի ծրագրերն են ներկայացված քննարկման ըստ պատասխանատու գերատեսչությունների։ Մենք ունենք էկոնոմիկայի նախարարություն, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարություն, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարություն եւ մեր մյուս բոլոր այսօր քննարկման ենթակահարցերը ես կներկայացնեմ, հավանական է ոչ այն հերթականությամբ, որ պարոն Պապյան թվարկեց, ուզում էի հերթականությամբ ել ճիշտ, բայց դա ավելի բարդ կստացվեր, թույլ տվեք ուղղակի հերթականությամբ ես ներկայացնեմ, հետո յուրաքանչյուր գերատեսչության պատասխանատուն, երբ որ կգա ծրագրերը եւ միջոցառումները պատմելու, արդեն նաեւ այդ դասավորությամբ կներկայացնի այն ծրագրերը, որոնք վերաբերում են տվյալ գերատեսչությանը։ Այսպիսով առաջինը մեր էկոնոմիկայի նախարարության կողմից ներկայացվող ծրագրերն են ըստ հերթականության, որոնք 2022 թվականի պետական բյուջեում ներկայացված են 13 ծրագրերի տեսքով, ընդգրկում են 56 միջոցառումներ եւ ներառում են ինչպես գյուղատնտեսության, այնպես էլ տնտեսության մյուս հատվածներում էկոնոմիկայի նախարարության իրավարությանը վերաբերող հարցեր։ Ընդհանուր առմամբ մենք ունենք 2022 թվականի պետական բյուջեի մասնորոյնքի նախագծով նախատեսված 41 միլիարդ 8 միլիոն դրամ ծախսեր, որոնք 2021 թվականին հաստատված 32 միլիարդ 319 միլիոն դրամ գումարի նկատմամբ ավել են 26.9%-ով կամ 8 միլիարդ 689 միլիոն դրամով։ Իհարկե 2021 թվականին էկոնոմիկայի նախարարության գծով պետական բյուջեի ծախսերը ենթարկվել են պարբերական ճշտումների եւ ավելացումների, պայմանավորված իրականացվող ծրագրերի ծավալային փոփոխություններով եւ որոշ դեպքերում նաեւ բովանդակային լրացումներով, պարոն Քերոբյանը դրանք մանրամասնորեն
կներկայացնի այն տեսանկյունից, որքանով դրանք արտացոլված են նաև 2022 թվականի պետական բյուջեի մասնօրենքի նախագծում, եւ մենք այս պահին 2021 թվականի համար ճշտված բյուջեով էկոնոմիկայի նախարարության գծով ունենք 39 միլիարդ 177 միլիոն դրամի նախատեսված ծախսեր։ Հաջորդը մեզ մոտ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության 2022 թվականի պետական բյուջեի նախագծով նախատեսված ծախսերն են, որոնք ներկայանում են 22 ծրագրերի տեսքով, ընդգրկում են 129 միջոցառումներ, 2022 թվականի պետական բյուջեի մասնօրենքի նախագծով մենք ունենք նախատեսված 278 միլիարդ դրամ, 278 միլիարդ 590 միլիոն դրամի չափով նախատեսված ծախսեր, 2021 թվականին հաստատված է եղել պետական բյուջեի մասնօրենքի օրենքով 211 միլիարդ 667 միլիոն դրամ, աճը 2021-ի նկատմամբ կազմում է 66 միլիարդ 922 միլիոն դրամ, ինչպես մենք նաև պետական բյուջեի նախագծի ընդհանուր քննարկումների շրջանակում խոսել էին, քանի որ 2022 թվականի բյուջեն առանձնահատուկ է հատկապես ենթակառուցվածքային ներդրումների ուղղությամբ զգալի ավելացող ծավալներով իրականացվող ծրագրերով, դա է պատճառը նաև, որ այստեղ հիմնականում մեր այդ աճ արձանագրած ուղղություններն են ներառված, աճը կազմում է 31.6% կամ ինչպես նշեցի 66 միլիարդ 922 միլիոն դրամ, դրանք վերաբերում են այն ոլորտներին, էներգետիկա, ճանապարհներ, ռոկման համակարգ, որոնք պարոն Պապոյանը նշեց, կապ նաև, եւ մենք այստեղ տրանսպորտ, այսինքն համապատասխանաբար կունենանք բովանդակային ներկայացում նաև թե ծրագրերի եւ թե իրականացվող միջոցառումների առնչությամբ։ Մենք հաջորդը ունենք բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության 2022 թվականի պետական բյուջեի նախագծով նախատեսված 17 միլիարդ 278 միլիոն դրամ, որը 2021 թվականի 9 միլիարդ 123 միլիոն դրամի նկատմամբ ավել է 8 միլիարդ 155 միլիոն դրամով, կամ աճը կազմում է 89.4%։ Երեք մենք առիթ ունեցանք արդեն բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ծրագրերից մեկը քննարկելու, համապատասխանաբար այսօր նախատեսված քննարկման շրջանակներում կանդրադառնանք նաև մյուս ծրագրային ուղղություններին։ Մեզ մոտ հաջորդը հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի 2022 թվականի բյուջեով նախատեսված ծախսերի վերաբերյալ հարցն է, որը 2022 թվականի բյուջետային նախագծով ներկայանում է մեկ ծրագրով ներառված երկու միջոցառումներ, այդ ծրագրի շրջանակում նախատեսված ծախսերի հանրագումարը կազմում է 850.9 միլիոն դրամ, 2021-ին հաստատված բյուջեի 837.6 միլիոն դրամի դիմաց, աճը 1.6%, կադաստրի պետական կոմիտեն, որը 2022 թվականի բյուջեի նախագծով նախատեսված մեկ ծրագիր է իրականացնելու ներառված 7 միջոցառումներով, 2022 թվականին բյուջեի նախագծով նախատեսված է 4 միլիարդ 997 միլիոն դրամ, 2021-ին հաստատված 4 միլիարդ 645 միլիոն դրամի դիմաց, աճը կազմում է 352 միլիոն դրամ կամ 7.6%։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովը, որը իրականացնելու է մեկ ծրագիր, մեկ միջոցառմամբ, 2022 թվականին նախատեսված 544.3 միլիոն դրամ ֆինանսավորման ծավալով, 2021-ին հաստատված 541.8 միլիոն դրամի դիմաց, գրեթե առանց փոփոխության է, աճը 0.45%։ Քաղաքաշինության կոմիտեի մասով ունենք մեկ ծրագիր 5 միջոցառումներից, ֆինանսավորման նախատեսված ծավալը 1 միլիարդ 585 միլիոն դրամ, 2021 թվականի համար հաստատված բյուջեով 1 միլիարդ 102 միլիոն դրամի դիմաց, աճը
Ձեզ մոտ ցանկում կա, որ նախարարներն են, որ գերատեսչությունների ղեկավարներն են մասնակցում, բայց այստեղ մի նկատառում կա, օրինակ էկոնոմիկայի նախարարը ներկայացնում է եւ էկոնոմիկայի մասը եւ գյուղատնտեսության մասը, բայց մենք մեր հանձնաժողովի այսօրվա նիստում քննարկելու ենք ոչ գյուղատնտեսությունը, որտեղ գյուղատնտեսական հարցերը քննարկվում են մյուս հանձնաժողովում, նույնպես օրինակ տարածքային կառավարման նախարարությունը կամ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը, խնդրում եմ համաժամանակը խնայելու համար համել մեր մյուս հանձնաժողովների գործընկերներին գործ ունենալու համար մի քիչ թողնենք այդ հարցերը, եթե իհարկե շատ հրատապ կա, կարող եք տալ եւ մեկ էլ մի խնդրանք էլ, քանի որ զեկուցողները շատ են, ոլորտները շատ են, առաջարկում եմ նաեւ հարցերն ու արձագանքները իսկ ռեգլամենտով գնանք, կարելի է խնդրում եմ հարցերը ելույթների չվերացնենք, երկու րոպե հարց, երկու րոպե պատասխան, եթե կարիք լինի, մեկ րոպե արձագանք, մեկ րոպե պատասխան, շնորհակալություն։